Եվ մենք մեր նպատակից չենք շեղվելու։ Ես շատ ուրախ եմ, որ մարդիկ այսօր տարբեր շարժումների մեջ գտնվող մարդիկ ասում են, այս անգամ կարծես լրիվ տարբեր իրավիճակն ունի։ Մարդիկ ավելի հանգիստ են, ավելի երիտասարդացող են, ուսանողները կարծես ոչ թե չեն վախենում, այլ նաև այդ սահմանափակումներն են շրջանցում։ Եվ ինքնաբուխ կերպով ամեն ինչ տեղի ունենում, առանց որևէ ուղղորդման կամ պարտադրանքի։ Եվ սա Աստծու գործն է։ Հիմա տեսեք, պարզ ասում եմ ձեզ, միգուցե այսօր երեկոյան հրապարակից ասեի, բայց քանի Զարուհին ինձ հանգիստ չի տալիս ամբողջ ճանապարհին գնում, գալիս մի արս տալիս է, օպերատիվ է աշխատում, ընդեղից լուրերը առնում, գալիս ինձ ստանում, առաջի ձեռքից փոխանցում, ուրեմն ճիշտ եմ ասում Զարուհին, ասա որ ճիշտ եմ ասում, թե չէ կմտածեմ չափազանցումը, ուրեմն Վարդան Հոսկանյանը մեր նախկին արտգործնախարարը կարծիքը հայտնել, որ այս շարժման վարչապետի թեկնածուն ամենահարմար երրորդ դեմքով ասեմ, լավ, Բագրատ Սրբասյան, լսեք, սպասեք, համբերեք, այ մարդ, դրա մասին չեմ ասում, ուրեմն ես նախապես ասեմ, որ ոչ այդպիսի հավակնություն ունեցել են, ոչ էլ ցանկություն, և նաև սկզբունքների պատճառով չեմ ունեցել։ Եվ միևնույն ժամանակ ես երկխաղաքացի եմ, որը չեմ էլ թաքցրել, երբեք թաքնված չի եղել, բացարձակ։ Անշուշտ Կանադայի անձնագիրը ինձ տրվել այն ժամանակ, երբես ծառայության եմ եղել Կանադայում 10 տարի, և այդ ժամանակ տրվել է ավելի ճանապարհորդական դիմություններ ունենալու համար։ Հիմա հենց այդ նպատակով է, ես 11 տարի է գտնվում եմ արդեն Հայաստանի Հանրապետությունում, ամենադժվար վայրերում, կարելի է վերջացնել շուտով, ուզում եք հարցնել, հա, եւ ուրեմն լուրը դուրս չեկած, ինչ է թերթի անունը, ժամանակ այդ դեղին թերթ կա, ուրեմն երկու լուր է տարածել, մեկը որ իրենք տեղյակ են, հայկական ժամանակը տեղյակը, որ ինչ են իրականացրել, քնչական ինչ է, հետախուզում է, ինչ է, հետաքնչական վարույթ են իրականացրել, որի մասին ես տեղյակ չեմ, բայց իրանք տեղյակ են, այսինքն պետությունը տեսեք ոնց է գործում, թերթով է գործում, թերթով, թերթի միջոցով, ուրիշ կեղ չկա, ինստիտուտը քայքայված, ջախջախված, ոչնչացած, իրենց մամլո օրգանի միջոցով է գործում, հայկական ժամանակ, դժվար հայկական լինել այդ ժամանակը, երկրորդը, ուրեմն անմիջապես ռոպել չեն թողել վրայից անցնել, անմիջապես արձագանքել են, Բագրատ Սրբազյանը իրավունք չունի նա երկխաղաքացի, ինչ էլ խառնվել իրար, այմ արդում որդիներ, Բագրատ Սրբազյանը տավուշի թեմի ուկերի առաջնորդ, ավելի բարձր, քան ձեր վարչապետի աթոռը, ընկավ որ իրեն են մի պատմություն պատմեն, ասում են Բեթովենի նշանավոր հերոսական սիմֆոնիան, ինքը դրել է Նապոլեոն Բոնապարտի համար, նվիրել է կամ դրել է, և այդպես էլ եղել է, և հետո երբ Նապոլեոնը ինքն իրեն կայսը հռչակեց, նա անունը փոխեց, դարձրեց հերոսական սիմֆոնիա, և երբ Նապոլեոնը դժգոհությունը հայտնել կամ սրտնեղությունը հայտնել ավելի ճիշտ, թե ինչու փոխեցի, ասել է դու ավելին էիր քան կայսրը, իմացար, չիմացար, ողավ, եվ իմա դու սովորական մարդ ես, դու ավելին էիր քան կայսրը, ոտք ես կայսը վերջակեցիր, դարձար սովորական մեկը, հետևաբար ժողովուրդ ջան, ես ոչ հավակնությունն եմ, ոչ ցանկությունը, ոչ էլ ձգտում, բայց
Նի հոգի ասել է, ժողովուրդը պետք է սահմանադրություն գրի, եթե հերթական պոպուլիզմը։ Հիմա ժողովուրդը երբեք սահմանադրության մեջ ինչ չունի, ներկայություն չունի, ազդեցություն, այսպես է, չի կարծում ձևակերպած։ Հիմա որ ժողովուրդը որոշեց սահմանադրության մեջ ներկայություն ունենալ ու երկխաղաղակացի մարդուն ասել ինքն էլ կարող է լինել, ձեր ի՞նչ գործ է։ Ասենք դուք պիտի ընդդիմանաք, օրինակ եմ ասում, երբ քաղաքացիություն, ես Հայաստանի երբ քաղաքացի քաղաքացի։ Այնքան գնահատել ունիս, որ ուղղակի քաղաքացիություն են տվել Կանադայում, հիմա սրանց ինչ կտա։ Ես երբեք չեմ ուզել, իրենք մարդիկ տվել են որպես Կանադայում, թե մի առաջնորդ։ Ես էլ ընդունել եմ։ Շանս շատ կա, քննարկելիք էլ շատ կա, ժողովուրդն էլ կուզենա, այդպես էլ կլինի, բայց ես սկզբունքով ցանկություն ու հավատքություն չունեմ, Աստված ինչ կորոշի, ժողովուրդն էլ կասի, հիմա այդ չի խնդիրը, ինձ մի տարեք էդ դաշտում, տեսականորեն ասելու, իմ մասին խոսեք էլ, ժողովուրդի մասին մի խոսեք, ես կոնկրետ ասում եմ, այդ մարդկանց վախերը բռնելու համար, իրենք են ձգտում, մեկ մի հոգի ասում է, չէ կամ ես կլինեմ վարչապետ, կամ Հայաստանը վարչապետ չի ունենում, այո, հիմա այդպես է, ես ասում եմ, ես ոչ սկզբում, ոչ ցանկություն ունեմ, ոչ հավատմություն, եվ սկզբունքներ ունեմ, որոնք դժվար է խախտելը, շատ պարզ, եթե ժողովուրդը ցանկանա, եթե դա լինի Աստծո կամքը, և Հայոց Հայրապետը օրդնին, ես ով որ ասում չէ։ Բայց ես նորից եմ ուզում, խաղ չեմ անում, իմ կռիվը վարչապետ դառնալու կռիվ չէ, ես ասում հենց հիմա ավելի բարձր եմ ունեցած կոչումը, քան վարչապետի աթոռնը, այդ նշանակում մի քանի աստիճան դեգրադացիայի ենթարկվել, ուրեմն հետևյալն եմ ասում, վերստին, ես պայքարը չակ ընկալիքների պայքարը, ժողովուրդ, եթե ես հայտարել եմ դրա մասին, այդպես էլ լինելու է, որև է նյութականացված արժեք չկա սրա մեջ, կամ միայն մեկ բան, պատիվ և հայրենիք, սա է մեր սկզբունքը մնալու։ Բացարձակ, մամուլում չիշ, տավար չէ, ընտան են ինչ է եղել, նորմալ է, նորմալ չէ, ինչ հետ պենք պխարնվել է, բայոր ծաղիք չեն բաժանելու մեզ, վախեցած են ես մարդիկ, հարչիք, մարդիկ վախեցած են, ինչ են վախեցած, չգիտեմ, պետք է ես գտնեք, նախ առաջինը գտնեք, ունեք հարցեք, տես մեզ գտնում եք, չէ, ոչ թե գտնում եք, տեսնում եք, իրենց նախ գտեք, հետո հարցումները հարցրեք, ես էլ գտել եք, որտեղ եք գտել, այդ են էլ ուրթատորը, այո, մենք էլ համոզված ենք, իրենց իշխանությունը պահելու հարցում, իրենք իշխանությունը, բայց ժողովրդին չէ պատկանում, խապել են իրենք, ստել, խապել, իրենց բոլոր ծրագրերով խապել են, եղավ, շարժվեցին։